Սարսափելի։ Ասեք, որ Հայաստանի արևը Նավարի հաց ուտելու ցանկություն է առաջացնում։ Նավարին ես սենց եմ պատկերացնում։ Լոլիկով ձվածեղ։ Այդտեղ մի 3-4 բաժին է, վախ։ Ոնց եմ սիրում մեր Հայաստանի արևը, հոտը, համը։ Այն ջերմությունը, որ տալիս է լոլիկով ձվածեղը, աշխարհում ոչ մի ուտեստ չունի։ Դե մեկը խաշն է, տնական համ ու հոտի հետ ասոցիացվում է ղավուրմայով ձվածեղը։ Բայց ինչ ղավուրմայով, գառան, թոթոր կտոր վերցնում ենք, երջանկացնող համեր են, կանաչ սոխը ամենասազող բանն է ստեղի։ Ինչ տնավարի հաց ուտել առանց ավանդական տեկիլայի, չէ՞, պապական, երևանյան գարնան համար։ Մերսի, տնական թթու ու տնական պարով։ Մենակ իմ մոտ է, որ եղանակը ախորժակ է բացում, արևը։ Մեկը մեկից հանճարեղ է։ Կապ չունի, որ ռեստորանինն է, ինչ է, մեր ուտելիքները մեկը մեկից հանճարեղ է։ Ինչ տնական ճաշկերույթ առանց հավով շիլայի։ Սարսափելի համով։ Ինձ եփվածությունն է հավիկները։ Ամեն ինչը կամպոտով իհարկե։ Օխայ, այս նոտայով սկսում ենք վայելել հայկական գարունը։